Հայոց մեծ սովորեն, տարեն որ կարդան դեզեն, Հայոց մեծ սովորեն. Աշտոց աշխատեց, Հայբուտենը հորինեց, 36 գոհարմեց, Հայոց մեզ ինավիրեց, 36 գոհարմեց, Հայոց մեզ ինավիրեց. Կատագիր աստիկներ, բերի առան լույս տարեր, եր կատագիր աստիկներ. Աստող խոսկը հավատքով, որ մենք կարդանք հայ գրով, Աստող խոսկը հավատքով.
Բայց նկարը մեր դպրոցում է կախված։ Ինչ ո՞ց հայտնվեցիք նկարի մեջ։ Մեզ օգնեցին այս տարերը, պապի, սա միայն նկար չէ, սա մեր այբենարանն է։ Այբենարան։ Իսկ ես չեմ տեսել այբենարան։ Իմ ժամանակ ես չի հատիկացել ձեր այբենարանի հետ։ Դայ պապի, սպասի, սպասի։ Որպեսի կոկյանքը շատ բան փոխվի, պետք է երազես։ Ինչ ասել։ Երազես, երազես, պապի։ Իսկ դա, դա, ի՞նչ է։ Երազանքը, պապի, դա ամենակարևոր բանն է, ապրելու և առաջ գնալու համար։ Եվ ես դրանով կփոխեմ իմ ժամանակը։ Իհարկե, պապի, հենց երազանք ունենաս, դու կդառնաս քո ժամանակի տերը։ Դուք դրանից ունեք ցույց տա, թե դուք դա, դա ինչպես եք օգտագործում։ Մենք պապի, ընդամենը մեկ տարի առաջ երազում ենք տարածանաս թաղում։ Այս այբենարան մեջ եղած ամչի տերը դառնալ։ Եվ իմանան հայոց տարերը կարդալ սովորեն։ Դա ձեր շուրջ դիչորվա փոխեց։ Իհարկե, պապի, մենք արդեն այնքան բան գիտենք մեր տարերի մասին։ Մեզ ռոք մաշտոցի մասին, մեր մանենի լեզվի մասին։ Իսկ ձեզ ով օգտեց սովորել։ Մեզ մեր ուսուցիչները։ Ուսուցիչներ։ Իսկ ես չեմ տեսել ուսուցիչներ։ Բայց պապի, սպասի, սպասի, բավական է լացնես, մեզ պապի կեսի վերջո։ Ճիշտ է։ Բացի Սիրյանից էլ մենք արդեն տարերը գիտենք, և մենք ես կսովորացնենք հայոց տարերը։ Ճիշտ։ Ուրեմն միայն ես չեմ, որ այս քան տխուր եմ ապրում։ Ոչ, պապիկ, բոլոր մեծիկներն ապրում են շատ տխուր։ Եկեք սկսենք, ես պատրաստ եմ։ Հիմա պատիկ մեր դպրոցում երգ ենք սովորել։ Հիմա նստիր ու լսիր մեկ հետ համար միրաշալի երգ երգել։ Վայ պապիկ, նստիր, նստիր էլի։ Thank you.
Դրա 36 բառերը արտացոլում են հայերենի հնչյունները։ Գիտես, պապիկ, մեսով մարտոչայ բնով մենք երկություն ենք ստանում մարդու մոլորակի տիեզերքի մասին։ Նրա մեջ կարիք, հրիք, գաղտնիքներ, օրինակ մարդու կմաղկի հոդերի քանակ, ուղղի կիսագնդերի կառուցվածքը, սրտի խորքի նորմատիվ ռիթմը։ Ի՞նչ նորմատիվ ռիթ, ես սիրտ ունեմ, բայց այդ դրանից չունեմ, չունեմ։ Հանգստացի, պապիկ, մենք էլ չգիտենք, մեր ուսուցչուհին է մեզ պարմել, ասել է, կմեծանաք, կհասկանաք։ Նրանք այնպեսի տեղեկությունները, պապիկ, որոնց մասին գիտականների մասերով 12-ի 15 տարի հետո պատկերացնում ես։ Իսկ գիտես, պապիկ, մեր այդ ուբենի տարերը փոխակերպեն, վերցնենք օրինակ Գ տարը, նրանով է սկսում մարդու մտավոր գեներատորի անվանումը՝ գլուխ։ Այսինքն իմ գլխի նման։ Այո, այո, այն նման է իմ, ձեր կամ Դավիթի կլոր գլխի։ Կյով է սկսվում նաև գիտում, գիտակ, ինչպես նաև գաղափար, գիտքով, հետաքրքիր է, չէ՞։ Շատ հետաքրքիր է, այս ինչքան բան չգիտեմ ես։ Հանգստացի, պապիկ, դրանքը ամենը բաներ է։ Հենց այս բառով է սկսվում նաև գիշ բառը, որ նկարագրում է գլխում տեղի ունեցող կատարյալ ցնվանություններ։ Բայց ուրեմն մեր մայրիկները դրա հավան են մեր սկզբունքներ ասում։ Իհարկե, հիմա մենք տակ բերքային թուխելար գժույթ չունան։ Ատել եկ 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 ատել եկ
նայեք, ինչ հետաքրքիր է։ Պապիկ, մի քիչ երկենք, կարենք էլի կգան։ Ես էլ մի քիչ կհանգստանամ։ Պապիկ, պապիկ, ես դասից ուշացել եմ։ Այո, բայց մի խառնվի, շարնվում ենք դասը, իսկ այո ծագուբենի երկրորդ տարը պեն է։ Այն նման է շատախոսելու համար բացված բերանի։ Այ քեզ բան, այս քարից հետո պարզ է դառնում, որ գրն երրորդ է, քանի որ գիրը ցույց է տալիս առաջին և վարին, բա… Այո, պապիկ, հիմա դու արդեն սկսեցին ամեն ինչ հասկանալ, ինչ լավ է։ Վայ պապիկ, շատ լավ է, դու հետոր երազանքը։ Իսկ դուք համոզված եք, որ այդ մաշտոցն է ստեղծել հայոց այբուբենը։ Պապիկ, նման հրաշք միայն Աստված պապիկը կարող է արարել։ Իսկ մաշտոցը դե այդ Աստվածային հասարանի բանալին, հասկանում ես պապիկ։ Որտե՞ղ նա գտավ այդ կարևոր բանալին։ Եդեսյան քաղաքում։ Ինչ մեծ մարդ է եղել Սուրբ Մաշտոցը, ինչ լավ է գործել։ Որովհետև նա երազանք ունեցել, մեծ երազանք։ Ուրեմն երազանք այդքան լավ բան է, Տիրանի ես էլ առաջանաչ դառնամ, ինչ լավ կլինի։ Վայ պապիկ, ինչ լավ է, դու հենց նոր երազանք ստացա։ Իսկ մենք ես կողնենք, չվախենաս մենք լսեր ու կրկնիր։ Նրան 36-ն են, 36-ը, չոր 36 աշխարհ։
դնել որդին։ Հիմա հասկացա, հազար տարեկան պապիկ։ Հասկացա, հասկացա, ես այդ հազար տարին ետ կբերեմ մի քանի րոպեյում։ Մի քանի րոպեյում այս պապիկը նաև գլուխ գովան է։ Կտեսեք, մի քանի րոպե։ Մի քանի րոպե կսպասեք, ուտե երկենք կամ պարենք։
ճանաչեն։ Հետաքրքիր շատ բնականացում էր երևս ելի աշակերտները, այնչպես ծերուկը հազար տարի կտնված երազում էր, դուք 12 տարի ձեռում էիք բազմաթիվ երազանքներ ու երազներ բացահայտելու։ Ձեզ բարի ճանապարհ, լավ սովորեք, մեր մեսության բառերը ճիշտ կարգրեք, կարդալ դրդի վարեք, և լավագույն աշակերտները և մեծ փոքրիկ։ Շատ շնորհակալություն, շատ լավ միջոցառում եք ապրեք, շնորհակալություն։ Եթե կախարդական մրցին ունենար, ես ձեզ համար կնկարեի երկրորդային կյանք, բայց ինչպես գիտեք, երազանքները մի օր իրականանում են։ Ուստի ես երազում եմ, որ ձեր կյանքը նման լինի հեքիաթի, ապրեք խաղաղ տեսանկի տակ։ Շնորհավորում եմ ձեզ, ծնողներ ձեզ։ Այոց մեզ ինավիրեց, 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 այո